Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ներկայացնել, որ դեռևս 2026 թվական մարտ ամսին կառավարության որոշմամբ մենք զգալի ընդլայնել ենք սահմանամերձ և առանձին բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագիրը։ Այն ժամանակվա դրությամբ ծրագրի գործող քվոտաները եղել են 2400 և իմ նշած ընդլայնմամբ մենք շուրջ 1420 քվոտայով ավելացրել ենք քվոտաների քանակը և ըստ այդմ մենք այս պահին ծրագրով ունենք շուրջ 3820 քվոտա։ Ընդ որում, մենք այս ընդլայնումը իրականացրել ենք երեք բաղադրիչով։ Առաջինը ծրագիրը վերաբացել ենք 2024 թվականի հունվարի 1-ից առ 2025 թվականի մայիսի 1-ը ընկած ժամանակահատվածում սահմանամերձ գյուղական բնակավայրերում անհատական բնակելի տուն կառուցելու նպատակով շինթույլտվություն ստացած կամ հողամաս ձեռք բերած և ծրագրի գործող պայմաններին բավարարող շահառուների համար։ Երկրորդ բաղադրիչով ծրագիրը վերաբացվել է և նոր քվոտաներ են սահմանվել այն սահմանամերձ գյուղական բնակավայրերում, որտեղ բնակչության և ծրագրի փաստացի շահառուների թվի հարաբերակցությունը փոքր է եղել 10%-ից։ Եվ այս դեպքում ծրագրի հիմնական պայմաններից բացի ավելացրեցինք նոր պայման, որ պետական աջակցությանը դիմող ամուսիններից առնվազն մեկը կամ այրի լինելու դեպքում այրին կամ միայնակ մայր լինելու դեպքում միայնակ մայրը պետք է ունենա տվյալ բնակավայրի վերջին մեկ տարվա հաշվառում, այսինքն այս կարգավորումով նախապատվությունը տրվել է հենց տվյալ բնակավայրի բնակիչներին։ Եվ երրորդ բաղադրիչով մենք ընդլայնել ենք ոչ միայն քվոտաների քանակը, այլ ընդլայնել ենք ծրագրի աշխարհագրությունը։ Այն մեկնարկել է այն ոչ սահմանամերձ գյուղական բնակավայրերում, որտեղ 300 դպրոց պետական դպրոցաշինական ծրագրի շրջանակում կառուցված են կամ կառուցվում են դպրոցներ, և որտեղ այդ կառուցված կամ կառուցվող դպրոցներում աշակերտների ազատ տեղերը գերազանցում են 50%-ը։ Այս իմ կողմից նշված ընդլայնումների շնորհիվ, հարգելի գործընկերներ, 2026 թվականի հուլիսի 1-ի դրությամբ ծրագրի շրջանակում շահառուի կարգավիճակ ստացել է արդեն իսկ 3222 ընտանիք, որոնցից 2695-ը արդեն վարկավորվել են, իսկ 356-ը ներկայացրել են կառուցապատման ավարտական ակտ։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս պահին ձեր քննարկմանը ներկայացված նախագծով ըստ էության առաջարկում ենք երկու բովանդակային փոփոխություն, որոնք բխել են այս ամիսների ընթացքում ծրագրից օգտվելու ժամանակ մեր քաղաքացիների մոտ առաջացած որոշակի դժվարություններից։ Առաջինը դա ֆինանսական կազմակերպությունների կողմից վարկավորման գործընթացում առաջացած խնդիրներն են, երբ շահառուները ունենում են գործող ժամկետանց վարկային պարտավորություններ և օրենքի պահանջով նրանց գույքի և եկամուտների վրա տարածվում է բռնագանձում։ Այս դեպքում խնդիր է առաջանում շահառուների անվամբ բացված բանկային հաշվին վարկի գումարի փոխանցման դեպքում, քանի որ փոխանցումից հետո այդ գումարը գործող օրենսդրական կարգավորումներով ենթակա կլինի բռնագանձման։ Նախագծով առաջարկվում է սահմանել, որ ծրագրի շրջանակում տրամադրվող ֆինանսական աջակցությունը, այդ թվում հիպոթեկային վարկով կառուցված անշարժ գույքը, հիպոթեկային վարկի գործողության ընթացքում չի կարող արգելադրվել, բռնագանձվել կամ հաշվանցվել շահառուի այլ պարտավորությունների դիմաց։ Նախագծով նաև առաջարկվում է կարգավորել այն դեպքերը, երբ շահառուները ծրագրին դիմելու օրվա դրությամբ նախորդ մեկ տարվա ընթացքում գտնվել են պարտադիր զինվորական ծառայության մեջ և փաստացի չեն բավարարում այդ ժամանակահատվածում տվյալ բնակավայրում հաշվառված լինելու պայմանին։ Այս դեպքում առաջարկվում է տվյալ բնակավայրում հաշվառված լինելու հանգամանքը ստուգել նախքան զորականչվելը նախորդ մեկ տարվա համար։ Խնդրում եմ հաստատել։